Դիմ Communications-ի առաքելությունը Գյումրու զարգացմանը միտված ծրագրերի նախագծումն ու իրագործման համար անհրաժեշտ ներդրումների փորձագիտական ուժի ապահովումն է։ Ընկերությունը նաև պատրաստ է որպես խորհրդատու մասնակցել Գյումրու համայնքապետարանի կողմից իրականացվող Տիգրան Մեծ փողոցի բարեկարգման ծրագրերին։ Այն հատկապես վերաբերում է փողոցի պատմական շենքերի ֆասադների վերանորոգման, մայթերի վերականգնման, փողոցային լուսավորության բարելավման և այդ գործընթացում, այսպես ասած, «Խելացի», «Կայուն» և «Հանրոքուտ» տարրերի ու տեխնոլոգիաների կիրառմանը։ «Խելացի գոտի» նախագծի շուրջ նարկումների նպատակով այսօր Դիմ Communications-ի ստեղծագործական տնօրեն Գյումրու բրենդավորման նախագծի ղեկավար Ռաֆինի Զիբյանը հանդիպել է Գյումրի համայնքի ղեկավարի առաջին տեղակալ Ռուբեն Սանոյանի հետ։ Ունեցանք առանցին եւ ունենում ենք դեր առանցին հանդիպումներ յուրաքանչյուր կառույցի կամ մասնակիցների հետ, արդեն ներգրավելու իրենց մասնակցությունը։ Սա ինչ է նշանակում, կամ ֆինանսական, կամ մասնակիտական էքսպերտիզա ներգրավել, բերել, հա, ասիկին ուրբանացված տարածքների մշակման հետ, քաղաքացիների իրազեկման ու մասնակցության հանգամանքը, որովհետև վերջի վերջո այդ տարածքը պատկանում է ռեզիդենտների, քաղաքացիներին, որոնք ուզում են եւ կամ ցանկանան տեսնել իրենց թաղամասը, իրենց փողոցը զարգանա այս ձևով կամ այն ձևով։ Մենք ունենք նաև Գյումրիում բազմաթիվ հետաքրքրված և բիզնեսմեններ, և հասարակական կազմակերպություններ, որոնք արդեն նույնիսկ պատրաստ են իրենք ներդրում անել։ Դա ողջունելի է ու կարծում եմ, որ ամենաճիշտ քայլն է, որ երբ որ քաղաքացին ինքը առաջ քայլն է անում, հետևանքը արդեն ակնհայտ է լինում։ Շնորհակալ եմ, որտեղ դա ամբողջը միջոց է մեր քաղաքի զարգացմանը, ներդրումների ներգրավմանը, և այդ առումով կովել է ձեր նախաձեռնությունը ողջունում